Du iskagan imastunes. Ձեր իմաստունը գանկնած էր բադուհանի մոտ ու նայում էր փողոցին։ Մի անցորդ տեսնելով, նա թագեց բադուհանը և նրան ներս հրավիրեց։ Երբ վերջինս մտավ դուն, իմաստունը հարցրեց. «Ասա ինձ, եթե դու ոսկով կսակ գտնես, այն կվերադարձնես տիրոջը»։ Եթե ես իմանամ ով է դերը, ես ոչ մի ռոպե չդադանվելով կսակը կվերադարձնեմ նրան։ Դու հիմար ես, պատասխանեց մեծ ձեր իմաստունը։ Հետո նորից շրջվեց դեպի բադուհանը, գանչեց մեկ ուրիշ անցորդի ու տվեց նույն հարցը. «Ես այդքան հիմար չեմ, որ վերադարձնեմ թրամով լի կսագը, որը ես եմ կդել», պատասխանեց նա։ «Դու ակահ ես», պատասխանեց ձերը ու գանչեց երրորդին։ Վերջինս հարցին այսպես պատասխանեց. «Ես որտեղից իմանամ, ինչպիսին կլինեմ, երբ ոսկով կսակ գտնեմ ու գահաչովի ինձ արդյոք պաշտպանվել չար կամքից»։ Մի կուցե այն գահաղթի ինձ, և ես գյուրացնեմ այն, ինչ ուրիշի է պատկանում։ Բայց մի կուցե Աստված, թո օրդնյալ լինի նա, ինձ կոգնի հաղթահարել թա, ու ես կվերադարձնեմ քդածս իր օրինական դիրոջը։ Դու իսկական իմաստուն ես և ճշմարիտ քրիստոնյա», պատասխանեց ձերը։ Բարի լույս ձեզ, սիրելի ընդդիմներ։